մոտեցավ մեր այս հավաքի ամպոպան ժամանակը, ես ասեմ, որ առաջի հավաքի ամեմատ ես կոնե զարգացում զգում եմ, հաջորդ անգամ այլևս դալիճում բնականաբար չենք հանդիպելու, պետք է մենք Երևանի բոլոր վարչական շրջաններում, մարզերում ունենանք հարավակներ։ Երեք ես հանդիպում եմ ունեցել մի քանի տասնյակ մարդկանց հետ, այդ թվում մեր կամավորականների, այդ թվում այլ մարդկանց, քննարկել, զրուցել ենք տարբեր հարցերի շուրջ։ Իմ նպատակն է, որպեսի հրապարակում հավաքվի գիտակցված որոշում կայացրած քաղաքացի։ Միայն այդ ճանապարհով է հնարավոր երկրում իրականացնել փոփոխություն։ Չեղավ գիտակցում, չի լինելու փոփոխություն։ Եղավ գիտակցում, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը նույնիս 2 ամիս չի կարող դիմանալ։ Եթե դուք նրան 6 տարի եք ճանաչում, ես նրան ճանաչում 32 տարի։ Նրա ֆոբիաները նրա հիմնական թշնամին են։ Եվ ես ձեզ հավատացնում եմ, որ եթե լինենք հետևողական և նպատակասլաց, փոփոխությունները անխուսափելի են։ Հայաստանի Հանրապետությունը, հավերժ, հետևաբար Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։